Այսօրվա գերիները վերադարձվել են Էմանուել Մակրոնի միջնորդությամբ։ Հայտնի են գերիների անունները։ Slim.am-ը գրում է. Փետրվարի 4-ին տեղի ունեցած հեռավար հանդիպման արդյունքներով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ 8 հայ ռազմագերիներ վերադարձան հայրենիք։ Այս մասին հաղորդում է Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-խոսնակ Վահան Հունանյանը և հայտնում վերադարձած հայ ռազմագերիների անունները։ Տարզյան Սարգիս, Բալայան Վարդգես, Պետրոսյան Արմեն, Բաբայան Արթուր, Սարգսյան Հմայակ, Գալոյան Գուրգեն, Գյուրեղյան Գրիգոր, Մալոյան Վաղարշակ։ Նշենք, որ րոպեներ առաջ տեղեկություն ստացվեց, որ Ադրբեջանը հայկական կողմին է փոխանցել 8 հայ զինծառայողի։ Տեղեկությունը հայտնել էր Սպուտնիկ Ադրբեջանը, հավելելով, որ փաստը հաստատել է Ադրբեջանի գերիների, անհայտ կորածների և պատանդների հարցերով պետական հանձնաժողովը։ Նշվում է, որ նրանց մի մասը զինծառայողներ են, որոնք ձերբակալվել են 2021 թվականի նոյեմբերի 16-ի դեպքերի ժամանակ։